Բարևներ ձեզ, լիքը ողջույններ բոլորին, բարև ձեզ, բարի երեկո, պրիվետներ, չեմ կարա ստեղ մուզիկա միացնում, մոտս ուրիշ գեջետ չկա, ոնց որ կներեք լռության համար, սովորաբար երաժշտություն դրա համար եմ միացնում, Սենց բարի սիրուն հնչյունների տակ իրար դիմավորենք, բայց սենց բարի սիրուն ֆոնը, եկեղեցու ֆոնին է, բարև Անի ջան, բարևներ ձեզ, ոնց եք, ոնց չեք, անկախ ամեն ինչից պետք է լավ լինենք, ես Բեսերի թատրոնը, նու բնական հաշվարկված շատ լավ գործող թատրոնը, յուղած մեքենայի պես, յուղած շարժիչի պես, ինքը իր գործը կատարում է 3 տարի և մի քիչ էլ ավել, դեռ շատ հանգիստ շարունակում են մեզ ոչնչացնել, այսօր ուզում են հոգեպես ջախջախել, Բեսի թատրոն էր, բարևներ ձեզ, ու ես տեսա ինչքան բոլորս լարված էինք, ես էլ էի շատ այսպես, ոնց ասեմ, հաճության զգացողություն, կոմպլիմենտ կլներ, ու շատ մարդիկ իրոք այսօր գրում են, որ ինչ, պրիվետ Ալեքսանդրա ջան, պրիվետ, Այսօր մարդիկ գրում են, ասում են, ինչ հայհոյան գրում է սրա հասցեին, պակասը, քիչ է, չի, էլի պետք է ավելացնես, բա, հին արենով, հին հայերենով և այլն ավելացնեն, ու նաև լիքը մեսիջներ, որ լայվ արա, չգիտեմ անդեղ ինչ թեժ լայվ ա սպասվում, չգիտեմ ինչ, ես այս անասունին չեմ անդրադառնում, նոյեմբերի 9-ից ի վեր, ես թքածուն եմ ինքը ինչ է ասում, պրիվետ Սերգեյ ջան, Իմ միակ խնդիրը նա է, որը որ երեկ եմ լայվում ասել, որ նա փաստացի երկիր է ներկայացնում, նրանք կայացնում են որոշումներ, որոնցով ուղղորդվում է մեր երկրի վաճառքը, սա է իրողությունը։ Այս հսկայական թատրոնը, այս հսկայական տեղատարափը, ստերի վրա նորից շերտեր ստերի, ամեն ինչ սուտ, նրա համար էր կատարվում, որպեսի քողարկեր, իմ կարծիքով ամենակարևոր հրետանային կրակոցը հերթական մեր հանդեպ, այն է, որ Ալիևը միջնորդավորում է Էրդողանի այն կոչը, որ Զանգեզուրը պետք է բացվի, այսպես ասած ապաշրջափակվի, ինչի առումով մեզ կոչ է անում փոխել սահմանադրությունը, որպեսզի մենք որևէ պահանջատիրական հայց չունենանք Թուրքիայի հանդեպ, որևէ տարածքային խնդիր չունենանք։ Շիզիկ անասուն, շարիկ գլորող Լենա, խոշոր եղջերավոր դեբիլի շուն ալենյը, մնացած եթիմների հավաքածու, սա է քողարկում, այսօր ձեր սաղ ջղաձգումները, ձեր ամեն ինչը, սա է քողարկում, բարև, ենքի որդիներ ջան, ես կանունը գիտեմ, բայց ես քեզս անունով եմ դիմում, այստեղ, այս էր սրան սաղ շոուն, եկել են, ոնց ասեմ, պարզից պարզ, ես 3 տարի անդադ ասում եմ, իրանք մեզ վաճառում են թուրքերին, վсё, պահանջատիրություն, ցեղասպանություն, Արցախ, Հայաստանի անվտանգություն, ամեն ինչը վաճառում են, ես Իրան ուղված ոչ մի հարց չունեմ, ինքը ձեր գրած բոլոր հայոյանքներն է, բազմապատիկ ամեն, ինքը թուրքի գործակալ է, ինքը անում է այն, ինչի որ ընդունելի է, պրիվետ Գրանջան, ինչի որ ընդունելի է իր համար, Ադրբեջանի ժողովրդի համար, ինքը թուրք է, չէ, իրան նուտրոն թուրք է, իրական ինքը թուրք է, իժոն թուրք է, սաղ թուրք են, չէ, իրանք թուրքերով անում են այն, Ինչը ընդունելի է իրանց երկիր մայր հայրենիք Թուրքիայի համար, էդ են իրանք անում, ես մտնեմ լայվ, ու ես քննադատեմ իրանց ինչը, ես թուրքին ասեմ թուրք մի եղի, սխալ ես անում, մարդդարձի, կամ ինչպես որ եկել կոմենտներում գրում են, ասում են, լավ, ինչի չեն է, թեկուզ ուսապարկեր, թեկուզ չգիտեմ ինչ, ինչու չեն իրանք անվստահության քվե հայտնում, ընդեղ ինչ որ ընդդիմադիր ուժ կար, որը ասում էր, որ իրանք ռյուկզակների վրա աշխատելու են, ռյուկզակներին ինչ որ այդպես դարձի բերեն, չգիտեմ, այսինքն ինձ պատմում էին ամբարայականների կուսությունից, 6 ամիսը, Իմ խնդիրը ընդդիմություն կոչվածի հետ է, պրիվետ Հայկ ջան, հիմա ես հերթով որ գնամ այդ եթիմի ելույթից, իրանք բոլորը թուրքական հայտարարություն են, իր բոլոր նշաններով, ինք ոչ խելագարված, խենթահար, իր ոտանավորն էլ, մյուսն էլ, կոդավորված հղում իր թուրք աղբերներին, իմ հարցը հետևյալում է,
նախ արձագանքեցին երկու նախագահների, առաջին եւ երկրորդ նախագահների գրասենյակները, որտեղ անասուն է, այս անասունին вообще պետք չի բանի տեղ դնել, հոգի խանգարված է, вообще պետք չի բանի տեղ դնել, արդեն օրվա երկրորդ կեսում երրորդ նախագահի գրասենյակից ասացին, որ ամեն ինչն էլ սուտ է, պետք չի անդրադառնալ։ Okay, իրանք հանգիստ են։ Օնիկ Գասպարյանն էլ է հանգիստ։ Այս ամբողջ տեղատարափը ստերի ուղված է այն ամենը, ինչ ստեղծվել է 30 տարիների ընթացքում, ամեն ինչը որակազրկել։ Հակառակ կողմ են տանում երկիրը, ոչ թե երկրի հակառակ կողմն, երկրի հակառակ կողմը Թուրքիան է։ Здравствуй, Գայանե ջան։ Մեզ տանում է Թուրքիա, այս անասուն եթիմը, եկել է մեզ տանի Թուրքիա։ Նախագահների օֆիսները ասում են, դե գիժը խոսում է։ Բայց գժի ձեռքը կա ստորագրության եւ կնիքի ուժ։ Գիժը ունի իր գենշտաբի պետը։ Գիժը այդ գենշտաբի պետի տեղակալ նշանակել է դավաճանի։ Գիժը պաշտպանության նախարարը նշանակել մի հատ անասունի, որը 90-ականների վերջին պագոնազերծ է եղել։ Գիժը մենք ենք։ Ինչի ոչ մեկ փողոց չի փակում։ Այսինքն մեր երեխեքին, ասեմ պլյուս մինուս 4000 հոգի, պլյուս մինուս 50։ Ու սաղ տունը նստած են։ Անհետ կորածների, գերեվարվածների ծնողները մի մասը իրանց առևտրի մեջ է մտել կոկոլի հետ։ Իրանք մեղադրում են բոլորին, բացի կոկոլից, որը եւ այդ առևտուրը իրականացրել է։ Եթե մենք այդպիսին ենք, ոնց ասեմ, ես չեմ ջղայնանալու։ Ուրեմն մարդիկ ուզում են Թուրքի ոչ թե հետ ապրեն, այդ հետ չի լինելու։ Ալենչո, զոքանչի հետ միասին, որ ինձ ինչ որ փորձում էր իբր թե ինչ որ տենց քարոզչություն աներ։ Դու Թուրքի հետ ապագա չես ունենալու, որտեվ Թուրքը ամենառաջին քո նման անասունների կոտոշներն է կտրելու։ Կրտել բառը չեմ օգտագործում, մի քիչ խղճում եմ։ Այդ նախագահների օֆիսները չեն ընդվզում, իրանց դեմ սկսում է գործունեություն, չէ՞, ամբողջ մեղադրական նախկիններն են մեղավոր, գենշտաբն է մեղավոր, բանակն է մեղավոր, իրեն չեն զեկուցել, իրեն ճիշտը չեն ասել, ինքը ամեն ինչ արել է ճիշտ, իրան խաբել են, ինքը աշխարհի ինչ ասեմ, անմեղության ցած տիպար է ինքը։ Ու ինքը ամբողջ հրետանին ուղղել է այդ նախկինների վրա, որոնք նախկին էլ չեն։ Այդ մարդիկ ասում են, դե հիմա գիժը խոսում է, ու նստած են տանը։ Մարդը իր քաղաքական ուժը գրկել է, առաջին նախագահը խոսում է արտահերտ ընտրություններից, ինչ որ հակի ցուցակ է կազմում։ Երկրորդ նախագահը ասում է գնում ենք ընտրությունների, որ կրենք։ Մենակ երրորդ նախագահն ասում է, սա աննասունի թուլի հետ ես ինչ ընտրության գնամ։ Ես կլինեմ այն ուժին դիմող, որ ասում ես աննասուն եթիմի հետ ինչի գնամ ընտրության։ Ինչպես պետք է գնամ ընտրության։ Այսով է։ Թուրքի հետ գնում եք ընտրության, որ ինչ անեք։ Ուր է այնտեղ ընտրություն։ Շուշիով, գերիներով, զոհվածներով, մեզնով բոլորով, ամեն ինչով դրեցս մի հատ պապու արտակնոց սարքես։ Ու սաղ տունը նստած հանգիստ։ Բացի Գեղամ ջան, կներես ցավը տանեմ, ես քեզ ինչքան էլ հարգում եմ, այդ ստատուսդ որ գրել էիր ու հետո դու կտաս դուրս եկակ։ Ինչ է ստատուս գրում։ Մլիցեքը եկել ընդեղ կանգնել հավաքվել են։ Հետո ինչի Դեմիրճյանը ապա շրջափակում թուրքերենով ասած, որ այսօր էլ գնա գյանամ թե նորից շրջափակելու եք։ Մի հատ մտնենք ազգային ժողով, մեր ակցիայի նպատակն է, մտնենք ազգային ժողով, հարցնենք ինչի եք ծափահարում։ Լուրջ չեք հարցնում, այդ նոյեմբերի 9-ի ստորագրածը ինչ եք լեգիտիմացնում, չեք հարցնում WTF ինչ եք անում ստե ազգային ժողովում վերընկած, չեք հարցնում այդ ներխորհրդարանական ընդդիմությունը, որոնց հարսանիքին այդ մնացած ընդդիմությունից մարդիկ են մասնակցել, այդ եթիմի թուլեքի պես ընդ որ վեր են ընկել, քանի այդ ծափահարությունն է կատարվում, WTF, էլի what the fuck are doing there, կներեք այս բառի համար, այդ հարցը չեն տալիս, դուք հարցեր չեք առաջացնում, երբ որ OBS-ի բանը, ԵԱԿ համանախագահողները հերթական հղումն են անում, մեր բոլոր կողմերին ասում են ինչ լավ, այս հայտարարությունը տեղի ունենում իրականանում է, դուք լեգիտիմացնում եք պարտությունը, դուք, Անիկա, այն մյուսը, ես հելնեմ լայվ անեմ, որ ինչ,
Ես իմ համար դրել եմ այսպես մի հատ սահման։ Այդ օրը որ դուք Հայաստանը սաղըտ իրար հետ, ոչ թե մենակ այդ եթիմի թուլեն, այդ օրը որ այդ երկիրը դառնում է թուրքական, ես Թուրքիայի պասպորտից հրաժարվելու եմ, ես տաճկահայ երբեք չեմ կարա լինեմ։ Ու ես լուրջ ձևով եմ ասում, որտեվ ես մինչև հիմա ապրել եմ առանց ոչ մի ուրիշ երկրի, ոչ պասպորտի դիմելու, ոչ նպաստ, ոչ մի բան չեմ ուզել երբեք, ես իմ Հայաստանով հպարտ եմ եղել։ Ձեր կերտած գործը, այս անասունի թուլը պապու արտակնոց է անում, դուք ցույց չեք կազմակերպում։ ԲՀԿ-ի եթիմներ կան ընդեղ, այն որ սենց ժպտալով խոսում եք, պաշտպանում եք այդ հրավառությունը, տանասունությունը, հետն էլ ասում եք հերթը ձերն է, հաջորդ դուք եք դառնալու վարչապետ։ Ինչի վարչապետն եք դառնալու, Էրմենիստան վիլայեթի։ Դուք ով եք вообще։ Ես ձերդ ինչ ընդհանուր բան ունեմ, ես ինչ ասեմ։ Ես իրենց հետ ինչ խոսամ։ Ռուսն է մեղավոր, ոչ։ Ամերիկացին է մեղավոր, ոչ։ Թուրքն է մեղավոր, ոչ մեկ մեղավոր չի։ Հայն նստել է տանը ու սպասում է, որ ես լայվ անեմ, չգիտեմ են մեկը հելն ինչ որ ելույթ ունենա, ու ես ինչի ախպեր։ Հրապարակի տեղը չգիտեք, Բաղրամյանի տեղը չգիտեք, ինչի տեղը չգիտեք, ինչի չկա հայրենիքի փրկության շարժում կոչվածի համատեղ հրատապ համաժողովի արդյունքում ստացված ինչ որ հայտարարություն։ Ձեզնից վերջապես ով է սև, ով է սպիտակ, այսինքն ով է թրքահպատակ, ով է Հայաստան ուզում։ Մի հատ կարակ դուզ գաք նորմալ մեր այդ մարդավարի խոսակ։ Եկել եք, ձեզնից շատ մլիցա է։ Եկել ես ելույթ ես ունենում Գեգամ ջան։ Այնտեղ մի հատ ժուրնալիստ հարցնում է, արդյոք նախկիններն են մեղավոր չգիտեմ ինչ, ու դու բացում ես 2018-ի դավթարները, այդ նույն դավթարներով դուք Նիկոլ եք վերել իշխանության, ու դու ասում ես Ասում ես այո, նախկինները մեղավոր են նրանով, որ մի հատ պետքա գան բացատրեն, սաղ բացեն, պատմեն այդ հայկական ժամանակը ով էր հովանավորում ու ոնց ու չգիտեմ ինչ։ Ու մենակ դու ես ու այդ ձեր թայֆենը։ Okay, այսինքն մարդկանց փուքսն եք մարում, տիպը ինչ որ բան արեցի, պտիչկա եք դնում, բայց դուք ոչ մի բան չեք անում։ Եկել եք, հավայի շուխուր եք գցում, հավայի բազար եք անում բիսեդիչնի մակարդակի, ձեզ ոչ մեկ չի միանում, որտեղ դուք գործողության գնացող չեք, ու տես կանգնել ես, ու ինչ որ բան ես ասում։ Հետո այդ ժուրնալիստը նույն հարցնում ասում է, դե իրանք ստեղ չեն, դուք պատասխանեք։ Էդ ով է ֆինանսավորել հայկական ժամանակը, ինչ կա։ Ու դու պատասխանում ես Գեգամ ջան, ասում ես Ես փաստեր չունեմ, բայց մեր լրագրողական շրջանակներում տարիների ընթացքում խոսվել է, որ կա այդպիսի ինչ որ բան, երբ որ ես փաստեր ունենամ, դուրս կգամ կխոսամ։ Այդ նույն եթիմությունից 20 տարի է հաչում է Նիկոլը, ու քանի որ դու տես լրագրողական կռուգների մարդ ես, ես էլ 90-ականներին այդ եթիմանասունին իմացել եմ, տենց էլի 90-ականները հեշտ տարիներ չեն եղել ուսանողական։ Ես էլ վաղտվանից իմացել եմ, որ եթիմի թուլա է։ Լևոնը Վանոյական շպանայի եթիմի թուլա է։ Ու ես այսպես խաչը կնքվել հեռան կանգնել տաննասունից։ Դու այդքան տարի տենց աշխատել ես, չես իմացել Նիկոլը ով է, ինչ որ մի հատ նախքին, պետք է իր համար քո համար պետք է դավթար բացի, որ քո աչքերը բացվի, причем դու քո մոտ այդ ենթադրությունը փաստել չի։ Ու էսա ձեր խնդրեմը։ Այսինքն Թուրքը մտել է արդեն Հայաստան, իր գործակալական ցանցով ամեն ինչ հանձնում է, այսօր Զանգեզուրից են խոսում, դու եկել ես ինչ որ ասում ես հժեն ինչ որ մեկ ինչ որ բան ա տվել։ Վեկացեք ասեք ով ինչ ա տվել իմանանք, ասենք Էրատոն բունկերում ա տվել, ինչ ա տվել, շքամով ա տվել։ Վանեցյանը Դուբայում ումից ա ծրար ստացել, շքամով ա ստացել, ոնց է ծրար երթվեկել եկել հասել այստեղ, ինչ ես ասում բացի կարթա։ Վանեցյանը նախքին չի ԲՀԿ նախքին չի, ԲՀԿ-ում մարդ չկա, որ եթիմի Թուլա Նիկոլի հետ է աշխատել։ Այսօր նստած չէ պարլամենտում, որ սենց սիրում ա տենց հոգեպարար ինչ որ տենց ելույթներ ունենա։ Իրանցից մի հատ ուրիշն էլ կա հելնում ասում ա ուր ես թասիբով ժողովուրդ։ Ձեր թասիբը որտե՞ր ԲՀԿ։ Ցանկացած այլ երկրի դեպքում ներխորհրդարանական ընդդիմությունը, ինչքան էլ գործարքներ ունեցած լիներ, կամ կոշիկով կխփեր եթիմ Թուլի գլխին, Եթիմ անասունի գլխին, կամ առնվազն կհելները տեից դուս կգար։ Այդ է ձեր խնդրեմը։ Ու դուք հələ ձևացնում եք, որ այդ անասունների թայֆեն ինչ որ տես փրկության կոմիտեից է։ Ու ես վստահ եմ, որ դուք հիմա կասեք,
Ձեզ դուր չի գալիս մեր ակցիան, ձերը կազմակերպում են, աղջիկները կազմակերպում էին։ Ու գնացին ու հրմշտվեցին ու ամեն ինչ էլ արեցին։ Աստված դա էլի անեն։ Դուք աթոռի հարց եք լուծում։ Ես երբ որ նման խոսակցություն եմ լսում, դուք աթոռի հարց եք լուծում։ Դուք եք իրան իշխանության բերել 2018-ին, չէ՞, դուք քվեարկել եք իր օգտին, դուք իրան բերել եք, դուք իրան մարդ եք սարքել, դուք իրան վարչապետ եք սարքել, դուք էլ ԲՀԿ-ն էլ, Վանեցյանն էլ հետները աշխատել եք, չէ՞։ Դուք ինչ նախկին եք հոլովում, ասենք։ Ովքեր են այդ նախկինները։ Ձեր մոտ Նիկոլիզ Գալավնովը մոզգա։ Մտածում եք հեսա ինչ որ սենց ֆինտու ֆլյուշկով չգիտեմ ինչ էս կլնի են կլնի ու տենց ասում եք հեսա ինչև ինքը թող հրաժարական տա հետո չգիտեմ ինչ լինի հետո եսի ինչ դե որ սպասում եք դրան ինչ եք եկել ակցիա անում այսօր որ ինչ որտեվ զգացիք որ պերեդոզա հա այսինքն տենց մտնոլորտը շիկանում հա միանգամից հելնեք տենց յանեմ բան արեցինք ու եթե ինպես մարդիկ էլ մենք լայվ ենք անում ու խոսում ենք ու ձեզ ենք դիմում ոչ թե անասունին դուք ասում եք ինչ եք մեզ բան ասում բա ում ասենք դուք վրոդի իրա հետ չեք վրոդի իրա դեմ եք պայքարում ես ձեր պայքարի մեջ իրա դեմ ուղված ոչ մի բան չեմ տեսնում այսինքն ով Նիկոլա ախտովա տարապում ով նիկոլիզմի գերի հա անցեք ձախ Ով որ ուզում է այդ երևույթները վերանանում ենք ունենանք ինքնորոշ անկախ Հայաստան, անցեք աջախբեր, մենք իմանանք ում հետ են գնում, ինչն ենք փրկում, ձեր հետ։ Ինչ ենք փրկելու իրան, գրեք իրանց հետ դուք ուզում եք ինչ-որ բան փրկեք, այսօր քանի հոգի է եղել, որ ասելա վայ գնանք մի հատ այդ ցույցին չեն եկել։ Այդ ոչ թե որտեվ ժողովուրդը անտարբերա ոնց որ դուք եք սիրում Տենց մոդա է ձեր մոտ, ժողովրդին մեղադրեք, ժողովուրդը էս արեց, ժողովուրդը չեկավ, դուք ըտա ձեր դոշն էիք պատռում, ձեր առաջին չակրան էիք պատռում հանուն հայրենիքի, բայց ժողովուրդը չեկավ, այս կոմենկոմ, չէ, ձեզ չեն վստահում, ձեր խոսքը կշիռ չունի, ու ձեր գործունեության ավելի ճիշտ անգործության հետևանքա դա, Մարդիկ եկել են քայլել են քաղաքով քանի անգամներ, որ գնան դիեթիմին առանձնատնից հանեն։ Ու դուք ոչ առանձնատուն եք փակել, ոչ այժմ մուտք ու ելք եք փակել, չէ՞, մուտք ու ելքը փակած էլ նույն դիեթիմի թուլն ես չէ խոսալու։ Դուք էլ դրան պարալել ժամանակավոր կառավարություն կհայտարարեք, ու անպատասխան բանակցությունները կգնար։ Դուք Նիկոլ Փաշինյանի փրկության կոմիտեն եք։ Ու ձեր մոտ ավտոպիլոտով 2018 թվից մինչև հիմա Սերժ Մերժելու process է գնում։ Ու թող հայրենիքի գլուխը կտրվի, թող Արցախը կորի, ամեն ինչ թող կորի։ Կարևորը ձեր ինչ որ քաղաքական կրեդոն է, որի մասին դուք շատ մեծ էյֆորիկ զգացողություններ ունեք ձեր գլխում, ինչ որ բան եք նկարել։ Ու այդ ինչ որ բանին հավատում եք, ու դուք իրողության հետ կապը կտրել եք։ Ես էլ չգիտեմ ինչ ձևով բացատրեմ, թուրքը ոնց է աշխատում, ինչ է անում, ռոդի դուք էլ պետքա որ տեղյակ լինեք, չէ՞։ Բայց իմ մոտ այդ տպավորությունը չի, որ դուք հասկանում եք թուրքը ոնց է աշխատում ու ինչ։ Ու դուք կամավոր պետքա դաշտը լքեք ավելի ուժեղների եւ կարողների համար։ Դուք չունեք այդ կարողությունը եւ չունեք այդ ուժը գոնե առնվազն այնքանով, որքանով դուք այս անասունին բերել եք իշխանության։ Ու եթե ձեր վերնախավը, այս ինչի կամեն ինչի այդ խաղերի մեջ է, սենց եք բանակցում, անենց թքած ունեք մեր կարծիքի վրա։ Մենք հիմա սենց բորբոքված խոսայինք ու չգիտեմ ինչ, որ ձեր ինչ է ավելանա։ Որ ինչ։ Մենք տեսնում ենք, դուք չեք կարող ինչ-որ բան անել առանց աթոռ մտածելու, հնարավոր չի։ Ոչ մի բանի ընդունակ չեք։ Այդ սաղ ընդդիմությունը ունի Գասպարյանով հանդերձ նստածա տունը։ Ունի Գասպարյան հայտարարություն է գրում։ Գենշտաբը Իրանն է։ Իրավաբանորեն Իրանն է։ Ինքը նստել է հայտարարություն է գրում։ Ասում է բացի անբարոյական ինչ-որ հայտարարություններից, սրանից ուրիշ բան սպասելի չէր։ Իսկ ձեզնից բացի հայտարարությունից ինչ-որ ուրիշ բան սպասելի կա։ Սպասենք, որ դուք հիշեք զենքը որտեղ է պահվում, ինչ նպատակով, ոնց են երթմանը համաձայն գնում հայրենիք փրկում եւ այլն, ինչ որ տենց բաներ կա ձեր մեջ, թե չկա։ Կամ եթե դուք պլաններ ունեք, ու սաղ դրած է, հաշված է, որ գնալու եք փրկեք այս կոմենկով, այդ էյֆորիանն, այդ պատրանքը, то есть ոչ թե էյֆորիան, այսքան տարի որ եղել է։
Գնացեք բրկեք ախպեր, չեք անելու, սաղիթ հանձնելու է Ադրբեջանին։ Մենակ ինքը ու իր աննասուն յետիմի հայվան կնիկը ու այդ կնգան պատկանող իժոն, անձնական օգտագործման, իրաց փողերը առնեն թռնեն, ապահով միտեղ յետիմաբարի հապրեն, էտա։ Մի հատ ցույց այսօր քաղաքում չի եղել։ Մոտ իմենը գեղամը եկա, որ ասի մեզ բացակա չդնեք։ Հետո էլ ասում են, ինչի եք մեզ, ես իմ ինչ ասում, մեզ կապիկությունում համարա։ Թող գան մեզ պատմեն հժեին ով է ֆինանսավորել, անուններ ասա։ Ասում ենք իմանանք դա պրոբլեմը, տախպեր լուծենք այդ պրոբլեմը, գնացեք մտեք ազգային ժողով հանեք դրանց։ Ստատուսը գրում եք 15 միլիոն հատ ավտոբուս է գալի, ձեզնից շատ մլիցա, կանգնել եք կանկապ շոու եկանում, 3-4 հոգով խոսում եք, մենք ներվատրիոպկայի մեջ նստել ենք, սպասում ենք, 2 ժամ նայում ենք յետիմության։ Անդեի մլիցեքն էլ աննասուն փողոցի մեջտեղով այնց են քայլում, ոնց որ եկել են Շուշին ազատագրելու։ Արեի աննասուն յետիմ ծնունդներ։ Գոնե դες դոշերերը տուրացրած մի քայլեք այդ փողոցով։ Դուք սա սովետական միությունը, ֆաշիզմից փրկած մարշալների, գեներալների ծննդավայրը տվել եք Թուրքին։ Հելելս այդ Բաղրամյան պողոտայի վրա իմ մենթի թուլը։ Հելելս դոշը ուռցրած այտենց քայլում ես։ Եկել լցվել ես, որ ինչ ասես։ Իրեն ոնց ասեմ, ես նայում եմ, որ ոնց որ Իրաք նայելուց լնեմ, ոնց որ Սիրիան նայելուց լնեմ։ Քայվելուց, քանդվելուց 5 պակաս։ Էլի տենց ջաններին ուռած ոստիկանների ես ինչեր ես իրանք էս են անելու են անելու իրանք սաղ գիտեն ես ոչ մի բան չգիտեմ ոչ մի բան չեն անում կուսակցությունները չգիտեմ ինչերը բլա բլա բլու բլու եսի ինչ չեն անելու հետո սաղին կազմականդեցին ու ինչեւ չունեն իրանք ոչ նորմալ կուսակցություններ ունեն ոչ նորմալ բանակ ունեն ոչ նորմալ ոստիկանություն ունեն ամերիկացի կանգրացիկ թուրքերը գալի ասում են ինչ անեմ դա լանում են վсё Ինչ եք ջաների տուրել քայլում Առաջին նախագահի գրասենյակը էս ասեց երկրորդ նախագահին այն ասեց այն մեկը այն ասեց այն մեկը հա ինչ անը ասեցիք ապրեք նստինք հետո Ուրեմն մի բան իրար մեջ ունեն սրանք չգիտեմ կամ սպասում են ապրիլի 29-ի փրթետ պետք է հրաժարական տա վերջին 10-օրյակին հետո իրանք ինչ որ բան պետք է անեն որ բանը լինի բան սրանք սրա համար ձեն պետք է հավաքեն այսքան հատ են չգիտեմ օրենքով գողա բերում են ես իմ ինչա բերում Մարդիկ են որ խելքը գլխին այս կոմեն կոմով էլ ինչ որ կարա անես քան այդտեղ կարդում մարդիկ հեռանում են Հայաստանից Դուք ինչ եք ուզում ապացուցեք ու հանուն հայրենիքի այսօր մեր հայրենիքը ոնց ասեմ մենք արդեն թաղած ենք Պրոստը հələ հող վրեկներ չեն շպրտել այսօր եկավ առաջին 3 շերտերը այսինքն հող այսպես լցրած վրեկներս Մենք էլ նստենք Facebook-ում ձեր բաները կարդանք ով ինչ հայտարարություն է արել Ես չգիտեմ ինչ ասեմ։ Ես ինչ որ կար բացատրելու, որ թուրքը գալիս է ու սենց է գալիս ու ոնց, ես այդ սաղ բացատրել եմ։ Ես ուրիշ բան, ես իրանց հետ ոչ մի կապ չունեմ։ Ոչ մեկի հետ ոչ մի կապ չունեմ։ Ես նայում եմ իրավիճակը ու ես մտածում եմ, ասում եմ մենք էփվում ենք, մենք չգիտեմ ինչ, այնտեղ Օնիկ են անպատվել, չգիտեմ Ջալալ են անպատվել, նախագահներին են անպատվել, էս են անպատվել, են անպատվել, եւ նստել են։ Ու սպասում են ինչ որ մի բանի։ Ասում ես նստում ջղայնանան, որ ինչ իրանք օքեյ են։ Սա խանձնվում է, իրանք օքեյ են, ես ինչ անեմ։ Մենակ հայրենիքի փրկության եսի ինչությունը դուշ չի գալիս մի հատ չի խոսում։ Հələ պախմելի մեջ է, կտես լավ ուտուշ խմուշ էր սալուտը հավեսեր տորթը համովեր եսի ինչ էսյանեյան։ Այդ տորթը Հայաստանի խայտարակությունն էր։ Հրավառությունն էլ հետը սաղի ձվերը գնաց է մտել այս տորթի մեջ ու վсё ու պրծել է, կերել եք։ Այս տպավորությունն է թողնում ձեր չկամությունը ու անգործությունը։ Մենակ այսպես ասոցիացիաներ է ստեղծում։ Ուրիշ բան չկա։ Դու կտա չիտա ինչ որ ֆինտո ֆլուշկա կանի։ Այս ամեն ինչի գլխավոր կետը այն է, որ Զանգեզուր է հանձնվում։ Խելոք, սիրուն, հանգիստ, այսպես թղթով, առանց կռվի,
Զանգեզուր է հանձնվում։ Ու հայի համար կարևոր չի, թքած ունի հայը։ Իրա Զանգեզուր այսօր հանձնվում է, ինքը նստել է տունը։ Թող նստի տունը։ Իր երկիրը չպաշտպանող մարդը, իր քարտեզի, իր ամեն ինչը չպաշտպանող մարդը, ինքը չպետք է անկախ պետություն ունենա, դա դեմ է, այդ աքսիոմ է։ Արծի, ինչ հանձնաժողով, Կասի ջան, չէ, ես գտնում եմ միակ ճիշտ լուծումը, դա Չաուշեսկուն է, այսինքն երբ որ դուս են գալի Խելքը գլխին անում թե մարդիկ, ու ասում են ես իր հետ գնում եմ ընտրության, ես ժողում եմ, որ что-то с ним не то, կամ ուրիշ դագավարնյակ կա, это ненормально։ Թուրքիա դավաճանություն ստորագրածի հետ գնում եմ ընտրության, այդ նորմալ չի։ Ու ոչ մեկի ֆան կլուբին չեմ պատկանում, ոչ մեկի ոչ մի պարտք չեմ ու թքած ունեմ։ Գնում ես ընտրության, որ ինչ ապացուցես, ինչ ես անելու։ Կամ գեներալ, որին պատվազրկում են ամեն ձևով, ինքը նստել է պատասխան հայտարարություն ա գրում։ Այս ամբարոյականներից մենակ է դա սպասելի։ Վաու, հեսա կհուզվեն կլացեք, մանավանդ դրականի կեսան ես կհուզվի կլացի, էլ ասելու չի։ Ոչ մի բան էլ, ոնց ասեմ, իրանց մոտ սենց հանգիստ վիճակը, ոչ մեկ չի խոսում իրանցից։ Լայեղ չի անում հելնի ժողովրդի հետ խոսա, լայեղ չի անում հելնի ինչ-որ մի բան անի։ Գնա կազմակերպի։ Էդգար ջան, մեզ ոչ թե մռմռացնում են, ինքը հոգեբանական տրյուկ է, որը մեզ ափերից հանում է, ադրենալինը ամբողջ լցնում է մարմնիդ մեջ, ջղայնություն է բերում, մարդկանց ոնց ասեմ, մերձ կաթվածահարային ինչ-որ տեն սաստայինիա է բերում, որովհետև ոնց որ Արցախն են տալիս, նույն ձևի հիմա Զանգեզուրն են տալիս, այդքան բան, այդ է սաղ տրյուկը։ Թող չգիտեմ ով կհաղթի ընտրությունը, Facebook-ով հայտարարված ընտրությանը, ով է գնում սկսում նախապատրաստվել, ով է ասում համենք իջնում ենք ընտրությունների, որ մի անասունն է հելնում նստում ցուցակներ կազմում, որ ինչ։ Կամ իր հետ իբր կոնստրուկտիվի մեջ են մտել, ինքը ասել է, որ ապրիլի վերջին 10 օրը ինքը հրաժարական է տալու, այդ իր ապօրինի հայտարարած ընտրություններում, ապօրինի փոխած ընտրական օրենսգրքով։ Սպասեն ինքը այդ օրը հրաժարական տա, իրան գնան ինչ-որ բան ասեն։ Հա, այդ օրը որ հրաժարական տվեց, այդ ժամանակ մենք կգնանք, իրա դե յուրե հրաժարականը կսարքենք դե ֆակտո հրաժարական։ Ասենք այսօրվա օրը ապրիլի 20-ից ինչու է վատ օր, ասենք սաղի տրամադրությունը տեղը, առիթը տված է, սիրուն սենց թեժ մտնոլորտ է, ատելությունը պատրաստ է, ինչն է պրոբլեմը, մտնեին հենց այսօր, եթիմի թուլին ընդայցան էին։ Ու ճիշտ կազմակերպած, ոչ թե Facebook-ում ստատուս են գրում, եկեք գնանք ու չգիտեմ ինչ, որ գիտես ոչ մեկ չի գալու։ Այդ պետք է լիներ, պետք է գնաս, պետք է վերցնես, ծոծրակից վերցնես, դնես ռազմական տրիբունալ տեղում, ոչ թե հետո լինի հանձնաժողովը նայի, չգիտեմ ինչի, եղել է դավաճանություն փաստարկված։ Այսօր ինչ որ եղջերավոր աննասունի թուլա, հելնի ասի մեր օրոք ոչ մի բան չի հանձնվել, իրա ստորագրած, իրա եթիմ թուլի ստորագրության հայտարարությունը, որով GPS-ով մեզ քարտեզները կտրում են Հայաստանը Թուրքին են տալի, այդ եթիմի թուլեն, իրա զոքաջի ականջի, հելնում ասում է, որ մենք ոչ մի բան չենք տվել, նախկիններն են տվել։ Նախկիններն հանգիստ են տանում այդ սաղ, օքեյ է։ Ես ինչի պետք է տանջվեմ, ես իմ աշխատանքային ինչ որ իմ մասնագիտականն ասել եմ, թուրքը սենց ծրագրեր ունի, մինչև այս ինչ թիվը, այսպես է գործում, այսպես է աշխատում, այս ՆԱՏՕ-ի ծրագիրն է, այս էլ մեր չկամությունն է, այսինքն մենք որպես պետություն չկանք, մեր պետությունը այսօր արտաքին քաղաքական դաշտում հանդես է գալիս Նիկոլի պոեզիայով, այս եթիմությունները, որ ինքը դուրս է գալի ամբյոնից խոսում է, այդ է մեր արտաքին քաղաքականությունը, չի կարա արտգործնախարարությունը ուրիշ բան ասի, չի կարա ԱԾ-ն ուրիշ բան ասի, ոչ մի չի կարա ոչ մի բան ասի։ ԱԾ-ն դատախազի հետ միասին կարա գնա բռնի անասունի նալի մի հատ սենց ու հարցը լուծի, բայց չկա, բայց ԱԳՆ-ն իսկականից չի կարա ոչ մի ուրիշ բան ասի։ Ու մեզ ստիպում են, որ մենք հրաժարվենք ամեն ինչից։ Դու թուրքի մոտ հրաժարվում ես մի սանտիմետրից, ինքը 100-ն է պոկում։
100 տալիս ես 1000-ն է փոկում, 1000 տալիս ես 10000-ն է փոկում, 10000 տալիս ես 100,000-ն է փոկում, ինչի որ դու էլ չլնես։ Էդ է իմ գործը, ես բացատրել եմ, всё։ Ու ես արդեն նույնիսկ ոնց ասեմ, ավելորդ եմ համարում, որ ես նստեմ Հայաստանի քաղաքականության մասին խոսամ, Իրանի, Իսրայելի միջև հակամարտությունների, կամ այնտեղ Թուրքիա, Ռուսաստանի միջև հետարքիր նոր ձևավորվող Աֆղանստանում արճակատման, կամ ԵՄԱՄՆ через ՆԱՏՕ Ռուսաստանի հետ բախման տեսանկյունից, անլուրջ է։ Գրագետ մասսան ռուպրով գոռացող չի, բայց գրագետ մասսա լինի, թե անգրագետ մասսա լինի, գոյություն ունի ինքնապաշտպանության բնաստ։ Երբ որ քո հայրենիքը վտանգի մեջ է, ու այսինց մի հատ աննասունի բալա հելնում է ամբյոնից էշեշ դուրս է տալի, մարդը չի կարա տունը հանգիստ նստի։ Ես այսօր դուրս եմ եկել, այս իմ 18-րդ կիլոմետրն է, ես չեմ կարա հանգիստ նստեմ։ Որտեւ ես չէի կարում շնչեի։ Ու ես չեմ կարա թողեմ, որ մի հատ եթիմի թուլա, չթողի, որ ես շնչեմ, թքեմ իր երեսին էլ, 7 պորտով, անիծեմ սաղին, իրան էլ, իր այդ ուսապարկերին էլ, թքեմ Լենա Նազարյանի գորտի աշկերի մեջ, ուղակի, ոնց որ այսօր ինքը փախնում էր ժուրնալիստներից, թքեմ Ալենի ու իր զոքանչի կոտոշների վրա, երկուսիդ էլ, ամոթ ձեզ, 1000 տակ ծալվեք գետին մտնեք։ Աննասունների հայվանների հավաքածուներ եք։ Ես պետքա վատը զգամ, դուք չպետք է քնեք, դուք իրանք պետք է հանգիստը կորցնեն։ Նստել են մարդիկ Facebook-ում գրում են, ինչքան շոկի մեջ են, ինչքան էս են, ինչքան են։ Հարց պետք է տակ, ինչի է թատրոնը։ Անցած անգամ է թատրոնը, արես պատերազմը սկսեց Արցախում։ Հիմա է թատրոնը ինչի համար է։ Զանգեզուրն է հանձնում։ Հիմի կամ ձյաձերը գիտեմ երբ է կռիվ սկսելու Սյունիքում այս կոմենկոմ դրան են պատրաստվում, թողում են այս անասունին, բայց պալուբոմը պետք է ելնեն հետներս խոսան։ Որտեղ որ անտերանոց լինի կողքից նայում, անտերանոց, ոչ մեկի վեճը չի։ Ոչ մի առաջնորդ, ոչ մի բան, եկել է գեղամը նախկիներից է պատմում, վերցիա միկրոֆոնը նախկիներից, փաստեր չունեմ, հա, երբ որ լինեմ փաստեր, ես դες կպատմեմ, 3 տարի ժամանակ ուներ, բերեր այդ փաստերը, փռեր դեմներս, զզվցրիր թողիր արդեն։ Մարդը մի բզիկ առել, այդ բզիկով են մյուսին բզբզումը։ Դրա վախտն է հիմա։ Թուրքը եկել զորքերը կուտակ Էլեսյանյան, հա, ես գիտեմ, որ հենց որ եկավ, հասավ ավար, այր Սարդարապատ, մենք կգնանք, վերջին չգիտեմ ինչով կռվեմ, ինչի վերջին չգիտեմ ինչով կռվեմ, խիարա, որտեվ 2018-ին նախկիներից նեղացած եք, եթիմի թուլին բերիկ դրիկ, սաղ են կորցնում, ինչև գա են վերջինից դանակը պետք է ոսկորին հասնի, որ նոր հելնենք ինչ որ բան անենք, ու ազգի կեսից ավելին գնա ջնջխվի, ոնց որ Արցախի 75%-ը ջնջխվեց։ Որ դուք ապացուցեք, որ դուք նախկիների հանդեպ ինչ-որ պրետենզիա ունեք։ Եթիմություն է դա։ Դա նշանակում է, որ քաղաքական բուն process-ներից գաղափար չունեք ու ոչ ուզում եք ունենաք։ Աննասուն զորբայություն է, պրոստը զորբայություն է։ Դուք էլ այն ԲՀԿ-ի մի քանի հոգիներ էլ կան, չէ՞, սաղ ընթացքում քանի ռեյս է եղել։ Այս 3 տարվա մեջ։ Այն որ հենա պետք է համախմբվենք, հենա չգիտեմ ինչ։ Ու դու գալիս եք վերջին վարքյանից, սկսում եք նախկինները։ Այսինքն Նիկոլի մեթոդներով, Նիկոլին հանեք, բայց Նիկոլի մեթոդներով դու գաք իշխանության մնաք, խիարա։ Ես ձեր մեջ չեմ տենում այդ ուժը, Սերժ Սարգսյանի մեջ այդ ուժը տեսնում եմ, Ռոբերտ Քոչարյանի մեջ տենում եմ այդ ուժը, Միքայել Մինասյանի մեջ տենում եմ այդ ուժը, ես ձեր մեջ չեմ տենում այդ ուժը, չեմ տենում, չկա ախպեր ջան, ինչ պրոբլեմ ունես դու իրանց հետ։ Հարցեր ունեք, որ չեք կարում հետը նորմալ բանարցելով խոսալ, պետք է գնայք այս եթիմի թուլին, իր այդ աննասուն կնգա այդ միանայք, որ ինչ արա։ Բա իրանք են սարքել այդ միֆը։ Ու իրանք իրանց հետ, իրանք հենց բանը contradiction-ի մեջ են։ Հակասության մեջ են գտնվում իրար հետ։ Նախկիներից մոնստր սարկած եթիմի թուլի հաշիվը պահանջում են այդ նույն նախկիներից, ես կմեռնեմ էլի իրանց այս կրեատիվիզմը։ Մեր լրագրողական շրջանակներում միշտ ինչ որ լուրեր են այսպես շրջանառվել, հետո ասում են ինչ լուր են շրջանառվել, նախկիները չկան, դուք պատմեք, դուք թամթազա եք։ Անել ասում եմ փաստեր չունեմ, դե որ չունես ինչ ես խոսում, դրա համար եք եկել ազգային ժողովի մոտ նախկինից բողոքեիք, բա ով պետք է գա քո կողքը կանգնի։
Ուզում ես ասես ՀՀԿ-ն ուժ չի։ ԲՀԿ-ն է ուժ։ Հեսա մի հատ քեֆի սեղան կդնի, չգիտեմ, կբերի ինչ-որ մարդիկ կբերի, էդի ուժը։ Ձեր տոկոսայնությունը ինչքան է։ Չի կարելի ինչ-որ տենց ներքաղաքական աբիժնիկ մոմենտները դարձնել հայրենիքից ավելի բարձր ու կարևոր թեմա։ Այս պահին 2018 թվին Սերժի գլխին սաղդ սարքել եք իրար հետ։ Առանց պատասխանատվություն տալու ինքներդ ձեզ, ոչ Արցախյան բանակցային գործընթացի մասին, ոչ անվտանգային համակարգերի մասին, ոչ տարածաշրջանի ընդհանուր իրավիճակի մասին, դե Իրան, Իսրայել, Թուրքիա, դուք ավելի տենց լուրջ տղեկ եք, ինչ այդում շունն եմ, որ Թուրքիան, Իրանը, Իսրայելը, որ դուք էդ էլ հաշվի նստեիք։ Հելա գրապարակում ես եթիմի թուլի բերեցիք, դուք եք բերել։ Ում եք հաշիվը ներկայացնում։ Они нормальные какие-то, հորսարև, անես բաներ են անում։ Անունը դրել են փրկության կոմիտե, ինչ եք փրկել մինչև հիմա։ Ասում է ընտրությունները մեր նվաճումներն են, մեր ցույցերի նվաճումներն են, որ ինքը նշանակեց ընտրություն։ Հեսա մենք ցույց կանենք, իրան ցույց կտանք, մենք ինչքան շատ ենք, ու ինքը կվախենա ու կգնա լեգիտիմ ճանապարհով հրաժարական կտա, լեգիտիմ ճանապարհով մեզ եսի ինչ կանի։ Դրա տերը թուրքն է, բրիտանական ագենտուրայի հետ աշխատող թուրքն է։ Անած ֆինտ ու ֆլուշկեք մինչև հիմա Իռլանդիան չի կարող անկախանա, դուք պետք է իրան եսի ինչ անեք։ Մի դար առաջ սաղի տուղեղը այդ նույն ձևի կերել այդ բրիտանա-թուրքական հետաքրքիր տանդեմը սաղ շարակցել եք ռուսների վրա։ Հատկապես ցարական Ռուսաստանի մասին է խոսքս։ Հետո այն մնացած կտցրածները գնացը բոլշևիկ են դարել ու տենց եղել է այդ ամեն ինչը։ Ու դուք էլի եկել եք ինչ-որ պրետենզիա եք ներկայացնում։ Բոլորին բացի ինքները ձեզանից ոչ մեկ ինքնակնդատությամբ չի զբաղվում։ Ոչ ԲՀԿ-ն, ոչ ՀՅԴ-ն, ոչ հայրենիքը, где вы все։ Ուր եք դուք սաղդ։ Ինչ եք ուզում, ախպեր, հենց ասեք ինչ եք ուզում, իմանանք ով ու մի ճիշտ բազար ունի, լայվ մտեք իրար ձեր բազարները բռեք սեղանի, տենանք ինչ եք ուզում։ Так что ես իրանց այս վիճակները, այս բաները, ես ոչ մի այս քաղաքականություն չի, այս ինչ որ անում են իրանք սաղնել, այս բարդել է, ու չի կարելի բարդելը վերլուծել, կարծես տենց ինստիտուտ բլագարոդных դիվից, էլի, հնարավոր չի, որտեվ ինչքան իրանց փչացածությունը պսիխանալիզի ենթարկես, այնքան ավելի նոր շերտեր են ի հայտ գալու, իրանք հիվանդ են, խորապես հիվանդ են, ու իրանք աչուտ չեն տալիս, որ այս սրվող եկող թրքի հետ ոնց են իրանք ինչ հարց են լուծելու, իրանք զբաղված են իրենց ներքաղաքական զամաշկեքով, ու իրանց համար դա շատ ավելի մեծ ու կարևոր բան է, քան Թուրքի գալը։ Ու Զանգեզուրը հանձնվում է։ Մենք հիմա պետքա Զանգեզուր խոսայինք, հանուն Զանգեզուրի, այսինքն պետքա դուրս գար ընդդիմություն ու ասել ոնց թե մենք Զանգեզուր տալու չունենք։ Մենք պետքա տեսնեինք պաստառներ, Զանգեզուր, Արցախ, Շուշի, Հադրութ, այս ամեն ինչը։ Չէ, եկել ինչ ներքաղաքական պուճուր-մուճուր զամաշկեքով, մելիչնիկ ինչ-որ բաներով, պահանջներով, ինչ-որ մինի միտինգ է։ Որտե մլիցեքը ավելի շատ են, այս տպավորությունից որ մլիցեքն են եկել միտինգ անելու, ձեռները ճարելներ իրանք կանեն։ Եթե դուք որոշել եք մեզ այտենց ֆռցնեք, խափեք, մենք ձեզ բանի տեղ չենք դնելու։ Գնացեք ձեր համար թիվ գտեք, ու երևաց այդ թիվը, ու երևաց ձեր թափը այսօր։ Ձեզ ոչ մեկ չի վստահում։ Ձեր այդ կողքը ոչ մեկ չի ուզում կանգնի։ Որտեվ անազնիվ եք։ Դուք չեք ասում ոնց ու ինչ ու ինչպես եք ուզում լուծեք։ Երևում է, որ դուք ունեք հետնադրնային բանակցություններ։ Զռռում է ուղղակի։ Էլ չեմ խոսում ԼՀԿ ԲՀԿ-ի մասին, որ էշեշ նստած են պարլամենտում, դաժե ոտների մեջ երևի շատ էիք parել այդ հարսանիքին, ուժ չունեք դուրս գայիք այդ սրահից։ Որքան դուք հարապ Իրաքում կգտնվեր մեկը, որ կամ կթքեր, կամ մի հատ ձուկը շպրտեր, կամ մի հատ կոշը տնգսներ այդ անասուն եթիմի գլխին։ Ու այդ սաղ չեղավ, այդ նշանակում է չկա, այն ինչ որ մենք փնտրում ենք, չկա, աստված դա
նախագահները ինչ որ բան մտածած լինեն, Աստված դա ինչ որ Օնիկը ինչ որ բաներ մտածած լինի։ Ես մտածում եմ, եթե լինեն ռազմական գործողություններ Սյունիքի ուղղությամբ, երևի մենք կարողանանք պատասխան տալ, բայց նույնիսկ այդ ժամանակ պետք է այս անասունը չլինի իշխանության, չէ՞, ոնց որ Արցախի ժամանակ էր։ Ուրեմն այս ավիրածությունը որ եղավ, իմ միակ սրանից հետո ինչ որ պետքա խոսամ, եթե այդպես եղավ, այդ լինելու է մի մեղադրեք ուրիշներին։ Բեսերի հավաքածու է, բեսերը եկել նստել են Հայաստան, ամենաքրիստոնյա երկիրը, ու ամենասատանայական բաներն են անում։ Այդքան բան, ու մարդիկ տանը նստած էին։ Ոչ մեկ ցույցի դուրս չեկա, ոչ մեկ շատ տարօրինակ է։ Հիմա մի բան ասեմ, տենց թողեմ գնամ, կներեք, ես տենց ոնց ասեմ, ջան ջիգարով էներգիայով ես կխոսամ մենակ այն ուժի մասին կամ հետ կամ այն թեմայից, որտեղ ես տեսնում եմ լուծման ընդունակ մարդիկ։ Այսօր ես ոչ մեկի չտեսա։ Մեկը մյուսին արժանի են։ Ու մեկ էլ, հա, այդ ընդդիմությունը, որ ասում է եկել ենք ստեղ ակցիա անենք, հարցնենք, ինչի եք ծափահարում, դրա պատասխանը շատ հեշտ է ու вообще կարեք տնից է դուրս չգայեք։ Իրանք ծափահարում են, որովհետև դուք նենց եք արել, որ իրանք մնան այդ աթոռներին։ Դուք եք տենց արել։ Դուք եք ասել դատախազության վրա ձվեր չեք շպրտում, ՀԿՑ-ի վրա ձվեր չեք շպրտում, շենքեր չեք մտնում, ոչ մեկի չեք խանգարում, այդ դուք եք ասել։ Նշանակում է դուք գործարք ունեք իրանց հետ։ Դրա համար այդ ապուշ դեմագոգ, այդ հիմար հարցերով իբր թե ձեր ցասումը բան, այդ Տարիկ Նիկոլի արտակնոցում այնտեղ վեճնի բզբզացող ճանջեր կան, այդ ճանջերին զարմացրեք դրանցով։ Իսկ եթե նախկինացավով եք տառապում, ուրեմն ես հուսով եմ, որ դուք շատ մեծ ջերմությամբ կընդունեք ձեր նոր թուրք տերերին, իրանք հեչ նախկին չեն, թամթազա, ավելի ճիշտ 15-րդ դարից այս կողմ մուսուլման եղբայրների գաղափարախոսությամբ կրթված ենիչերների հավաքածուներ են, ես ես մաղթում եմ երջանիկ, հրաշալի ապագա այդ թուրքերի հետ։ Մաղթում եմ ամբողջ սրտով, դուք ունենաք այն ապագան, որը ասում է Ալենյա։ Թուրքի հետ, այն ինչին որ պատրաստվում է Արայիկա Հարությունյան, իր ընտանյոք հանդերձ, մասաժներ արեք, լողացեք, ու սպասեք տազիկներին ու թուրքերին, ու իրանց հետ խաղաղ ձևով ապրելուն։ Ես ուզում եմ դուք ձեր պատկերացրած Թուրքի հետ ապրեք։ Ես ուրիշ ոչ մի բան ձեզ չեմ մաղթում։ Ու Աստված շատ մեծ է, որ ես այսպես քրիստոնյա դուխով ամեն ինչով երկրում եմ գտնվում։ Երևի ինձ մեղքացել է, խղճացել է, որ ես այդ ամեն ինչը նորից չտեսնեմ, որ ես այդ չտնեմ, ես ձեր մեջ չլինեմ, չկեղտոտվեմ ես ձեզնով։ Այսպես հարցրել եք, կներեք, ես մի քիչ ռեցեպտից եմ խոսալու, որտեվ լիքը մարդ հարցրել էր պիլմենի ռեցեպտներ, պիլմենիով ապուրի ռեցեպտը, ինձ թվում է շատ ավելի հետաքրքիր է, քան թուրքերը, ու հարցրել են ինչ ես անում, որ խմորը չի հալվում։ Ես առնում եմ օրգանական առանց օրգանիկ, այսինքն մաքուր, առանց ռաֆինացիայի պարզ համով ցորենի ալյուր, որը ալրաղացում ոչ մեխանիկ, ոնց են ասում, ջրաղացներում աղացած, որի հատիկները մի քիչ ավելի խոշոր են լինում, քան գործարանային աղացած ալյուրը, ու այդ դեպքում ինքը մի քիչ այդ հասկերը բաները մեջն է լինում իր, ու ինքը շատ լրիվ ուրիշ առամատ ունի, ինքը շատ ավելի առողջարար է։ Այդ խմորը պատրաստել եմ ձվից, նուշի կաթից, զեյթունի ձեթից եւ այդ տեսակ ալյուրից։ Ու ես ամեն ինչ մեծ եմ սարքում, դրա համար չափեր չեմ ասում։ Ինքը շատ լավ բացվում է, խմորը պետքա օխլավով բացեք։ Սկզբում այդ խմորը կպատրաստեք, գունդը կդնեք մի կողմ մի քիչ հանգստանա, հետո մսի ֆարշը կսարքեք։ Ես պատրաստել եմ իրան հնդկահավի մսից, ես չգիտեմ ինչքան ժամանակ է, տավարի միշտ չեմ ուտում, խոզի միշտ շատ հազվադեպ եմ ուտում։ Հնդկահավի միսը, կրծքամիսը ամենալավն է, ամենառողջարարն է, ձեր սիրած համեմունքներով, կանաչ եղենով, մի քիչ այտենց աղով կսարքեք, այդ էլ կդնեք մի կողմ, հետո կկտրտեք սոխ, ես դրել եմ կծու կանաչ պղպեղ, քաղցր կարմիր պղպեղ, կարտոֆիլ, գազար, այս բոլորը կկտրտեք, հետո կաթսայի մեջ ձեթով, ես զեյթունի ձեթով եմ պատրաստում, սկզբում տապակում եք սոխը, հետո ավելացնում եք գազարը, հետո պղպեղը, հետո կարտոֆիլը, այտենց միջին կրակի վրա այսպես մի քիչ տապակում եք,
Հետո ավելացնում եք կամ լոլիկի սոուս, կամ մաքրած լոլիկներ, դեպի 6 հատ մեծ ճաշի լոլիկներ, իմ դեպքում 6 հատ, ձեր դեպքում երևի ավելի քիչ, ու ավելացնում եք բիբերի ջուր, կարմիր բիբերի ջուրը ինքը հրաշալի բան է, այդ էլ եք դնում, որտեղ կրակը մի քիչ իջացնում եք, խառնում եք, հա, ես շատ եմ սիրում, որ ճաշի համեմունքները այդ բանջարեղենները տապակելու process-ում ենք ավելացնում, ես դնում եմ կուրկումա, չաման, սև, կարմիր, սպիտակ պղպեղներ, աղ, կարմիր աղ եմ օգտագործում, լավ խառնում եմ, ինքը տենց շատ հավես առամատը պահում այդ համեմունքների, երբ որ այդ ձևով ենք դնում, հետո նոր այդ լոլիկի ջուրը, բիբերի ջուրը, հետո վրայից ավելացնում եք սառը ֆիլտրացված ջուր, իմ դեպքում 2.5 լիտր, որտեղ ես այսպես գազաններով եմ ճաշեպում, ձեր դեպքում երևի 1.5 քիչ ավելի քիչ ինգրեդիենտները։ Ու ինքը տենց դնում եք մարմանդ կրակի վրա, կրակը մարմանդ, ինքը սկսում է տենց կամած էփվել։ Երբ որ ինքը սկսում է կամած էփվել, դուք բացում եք խմորը օխլավով, օքեյ, օխլավա են ասում, օխլավ բարակ գրտնակով, ձեռքերով այսպես բարակ բացում եք, երկար, մեծ, այսպես սիրուն, հավես, կլոր, ցանկալի է պիլմենիները փոքր գավաթով կտրեք, ոչ մեծ, որտեվ ամեն տենց ինքը ավելի տենց բան է լինում պուճուրիկ ու դրա համար չի բացվում նաև ոչ սուպեր պուճուրիկ, բայց նաև այն մեծը չի, ոսս լոշտականում սկսում ես կողքերից խմորները թափվել բան, այդպես բաներ պետք չի մեզ։ Դա համար օգտագործում ենք, ես ոնց ասեմ, հունական կոֆեի բաժակի գաբարիտը չգիտեմ, բայց այդ մեծերից փոքր, բայց ոչ շատ փոքր, միջին չափ։ Այտենց ֆարշը դնում ենք ու տենց սարքում ենք պիլմենիկները, տենց սիրուն փաթաթում ենք, հետո այդ ժամանակ արդեն ջուրը եռալուց է լինում, արդեն փառը կապած է լինում, փառը հեռացնում եք մի հատ, բանջարեղենը մի հատ կարտոֆիլով փորձում եք, տեսնում եք, որ համարյա էփած է, ու սկսում եք այդ պիլմենիները մի հատ սաղք սարքեք ու գցում եք ջրի մեջ, հետո կափարիչը կիսափակ եք թողնում, ոչ ամբողջովին փակ, ինքը տենց կամած սկսում է էփել, գզետը 10-13 րոպե, ու տենց պուպուշ, այս պիլմենիները այսպես թռնում են ջրի երես, այսպես սիրուն հավես, ճաշիկի մեջ, ու շատ համով է լինում, հետո ամենավերջում, երբ որ պիլմենին արդեն էփել է, ուրեմն համեմ կամ գինձ, ոնց են ասում, կորիանդրը հունարեն չգիտեմ, ուսամիտ, մի տրցակ, այսպես շատ հավես թարմ, լավ կտրտում եք, սիրուն, լցնում եք ճաշի վրա, թեթև խառնում եք, շատ թեթև, փակում եք կափարիչը, կրակը անջատում եք, սպասում եք գետնի 10-15 րոպե, հետո նոր մատուցում ենք։ Հետո իմ մոտ մնացել էր ավելորդ խմոր ու ավելորդ միս, ես հետո նկարը կդնեմ, ես իրանից սարքել եմ այդ նույն մսով պիրոգ եմ սարքել, մի շերտ բացել եմ, այն մի շերտի դրել եմ միսիկը մեջը, ոչ շատ հաստ, ոչ շատ սուպեր բարակ, հետո վերևից դրել եմ մի հատ ուրիշ շերտ, պատառաքաղով անպայման անցքեր արեք, որ տենց էփվելուց ինքը տենց ճուրի ու ջրոտ չլինի, ու տենց, в общем, համով էր, կդնեմ նկարը, կտեսնեք, իր հետ մատուցել եմ բանջարեղենային ձվածեղ, կանաչ սոխով, կծու, կանաչ պղպեղով, էլի այդ համեմունքներով, вообще սա համեմունքները շատ լավ են, մանավանդ այս սեզոնին, ու այսպես համով բան էր ստացվել։ Ու խմորը ֆիքս եք, անպայման օգտագործեք այդ իմ ասած ալյուրից, եթե կա, այստեղ շատ տարածված է, որտեղ այստեղ բոլոր կղզիներում տրադիցիոնալ ռաղացները մնացել են, ու իր հատիկները նենց հավես է, ու խմորի առամատը սատկացնում է պրոստը, ու օգտագործեք այդ նուշի կաթը, կամ եթե չկա փորձեք կոկոսի կաթով, ոչ կենթանական, ու զեյթունի ձեթ դրեք խմորի մեջ, ես նաև մսի ֆարշի մեջ զեյթունի ձեթ եմ դնում, անպայման ձու, զեյթունի ձեթ, այդ սոխը լավ մանրացրած, ու вообще առանձին եմ սարքում էլի, այդ մսի մեջ ինչ որ պետք է դնեմ, համեմը, սամիթը, համեմունքները, ձուն, զեյթունի ձեթը, երբեմն մի քիչ ոդկա էլ կարելի է ավելացնել, կամ մի քիչ գինի, մսին առամատին տալու համար, հետո այսպես աղացի մեջ այսպես լավ սոուս եք դրանից սարքում, պեստոյի պես այսպես հավես, ու ֆարշի մեջ եք դնում, ֆարշը լրիվ հունցում եք, այսպես հալվող, ընտիր համով բան է ստացվում։ Այսքան բան, այսօրվա լայվն էլ սենց եղավ, ես ձեզ մաղթում եմ, в общем, բոլորից մաղթում եմ հայրենիք, որտեվ չկա, ու փրկիչներից հեռու, որտեվ փրկիչը մեկն է, ոնց էր ասում Սերժ Սարգսյանն ինչ էր ասել, ողջախոհություն, տրամաբանություն, ներդաշնակություն, ճիշտ էր ասել։
Գիտեր ինչ էր ասել։ Anyway, բարի գիշեր ձեզ, մերսի կներեք այս լայվի համար, այս ձևի է, սիրտս այս ձևի է այսօր, պաչիկներ ու բարի գիշեր, պակա։